Բարին հարաբար է գործական ակցիան հոկտեմբերի 1-ից նոյեմբերի 15-ը բարության գաղափարի շուրջ չամախմբեց բոլոր նրանց, ովքեր ցանկություն հայտնեցին բարեգործություն անել, օգնել անօգնականին, նպաստավոր լինել շրջապատի համար։ Այս տարի ակցիային մասնակցել է 13 դպրոց, 2 բուհ, 1 քոլեջ, 2 մշակութային կենտրոն, 2 գյուղական համայնք։ 2011-ին կազմակերպվել է 58 բարեգործական միջոցառում։ Ակցիային մասնակցելու առաջարկություն են ստացել նաև Վանաձորում գործող բոլոր բանկերը։ Նրանք արձագանքել են օգնելով սոցիալապես ապահով ընտանիքներին, կազմվել և մշակվել են գնահատման թերթիկներ, որոնք լրացվել են յուրաքանչյուր բարեգործական միջոցառումից հետո, այնուհետև քննարկվել անկախ հանձնաժողովի կողմից, որի անդամները տարբեր կառույցների ներկայացուցիչներ են։ Հանձնաժողովի անդամներն էլ որոշել են անվանակարգերն ու նախագծի հաղթողներին։ Այս տարվա ակցիայի ավարտը գեղեցիկ շուքով նշեց նախագիծն իրականացնող Խաչվող ուղիներ սոցիալական հասարակական կազմակերպությունը։ Ներկայացված էր 22 անվանակարգ։ Կազմակերպության նախագահ Նարինե Ղազարյանի խոսքով, այս տարվա ակցիան նախորդներից տարբերվում է նաև նրանով, որ քաղաքապետարանը ևս ֆինանսական աջակցություն է ցուցաբերել։ Ի սկզբանե մասնակիցները մի փոքր ավելի քիչ էին թվականակով եւ իրականացված միջոցառումներն էր ավելի քիչ։ Հաջորդ 2 տարիների ընթացքում կարծես թե փորձում էին կրկնվել իրար, նույն միջոցառումները կատարվում էին, իրականանում էին մի քանի անգամ, բայց այս տարի եւ միջոցառումների բնույթն էր շատ տարբեր եւ արդեն մեր բանկային համակարգի բոլոր մասնաճյուղներն էին փորձել միանալ, որը որ ավելի ընդգրկուն դարձրեց այս ծրագրի գաղափարը։ Անվանակարգերի բաշխմանը ինֆորմացիոն հովանավորության համար շնորհակալագրի արժանացան նաև մարզային հեռուստաընկերությունները, այդ թվում նաև Լոռի հեռուստաընկերությունը։ Նարինե Ղազարյանի խոսքով, ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի ակցիայի ներգրավածների թիվը մեծացել է։ Հույս ունեմ, որ այս բարի էմոցիաները, այս բարի խոսքերը, որ այսօր եղան այս դահլիճում, նրանք կփոխանցվեն բոլոր մասնակիցների ընկերներին։ Եվ մյուս տարի մեր շրջանակները ավելի կընդլայնենք, ավելի շատ հրավիրելով հիմնարկ ձեռնարկություններին, պետական օղակներին, եթե այս տարի միայն բանկային համակարգերին մենք կոչ արեցինք, մյուս տարի արդեն բոլոր պետական կառույցներին կոչ կանենք միանալ այս նախաձեռնությանը։ Որպես բարի նախաձեռնություն գլխավոր մրցանակին արժանացավ Դեպետ գյուղական համայնքը, որի ակտիվ խմբի նախաձեռնությամբ էլ գյուղում կազմակերպվել է հագուստի, սննդի, գրենական և անձնական խնամքի պարագաների, խաղալիքների հավաքագրում, արկղեր էին պատրաստել, ինչպես գյուղի դպրոցի առանձին դասարաններ, այնպես էլ համայնքի մի քանի ընտանիքներ։ Հավաքագրված օգնությունը գյուղի բնակիչները նվիրաբերել են Վանաձորի թիվ 1 օժանդակ գիշերօթիկ դպրոցի անապահով երեխաներին։ Սյուզաննա Բրուտյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։